Լավ, սա բարձ է, որ արդեն հասկանալի է, որ ընդունելությունը կարելի ասել հենց սկսված է, այնպես որ ովքեր որ իրենց տան մոտ արդեն գիտեն, ունեն մասնաճյուղ Դուքենդո ֆեդերացիայի կողմից, կարող են արդեն գնալ ընդգրկվեն։ Ես ուզում եմ Հայկի հետ էլ զրուցել, Հայկ ջան, ամենալուրջ պատասխանատու քայլերից մեկը նաև քոն էր։ Ես միշտ հետևում էի քո նաև շարժ ու ձևին, քո խոսքին, եւ այնտեղ ծնողներից շատերը հպարտանում էին, որ այսքան երիտասարդ ավագ մարզիչ ունեն, ու ասում են ոնց Հայկի տղեն է, ոնց կարող էր վատը լինի։ Այսպիսի արտահայտություն կա, արդեն դա մեծ բան է։ Հայկ ջան, տվյալ պահին, երբ որ սաները լինում են տատամիի վրա, ինձ այնպես հետաքրքիր է, եթե երկկողմանի քոնն են սաները, ինչպիսի զգացմունք ես ապրում, տարբերություն լինում է, թե մեկ-մեկ անակնկալի ես գալի, ասում ես սա լավն էր, բայց տվյալ պահին փաստորեն պարտվեց, տենց դեպքեր եղել են։ Երբ որ տատամիում երկու մարզիկներ լինում են իմը, իմ աշակերտները, գոյություն ունի sense հասկացողություն, ընկերական մենամարտ։ Այսինքն երբ որ դու նրանց կանչում ես մոտիկ, եւ նրանք պետք է մենամարտը սկսեն, դու նախորոք ասում ես ընկերական մենամարտ, տղեկ սկսում ենք։ Ու ընթացքում սկսում ես դատել առանց կողմնապահության։ Կողմնապահություն չկա, որովհետև երկուսն էլ քոնն են, դու ոչ նրան կարաս տաս, ոչ նրան կարաս տաս։ Այսինքն երկուսի ծնողներն էլ հետագայում կարող լավ չլինեն քեզ հետ, վիրավորվեն։ Ամենավատ տարբերակը ծնողների հետ հարաբերությունն է։ Ես գիտեմ, որ հնարավոր չի ծնողը չգա չխցկվի, ասի ոնց թե իմ տղեն 3 ամիս պարապում է, մրցաշարը չի մասնակցում։ Տենց խոսքը շատ է, չի լինում։ Դե միանշանակ տենց դեպքեր լինում են, բայց մեր մոտի մրցավարները ինչով են առավել, որ նախ ամեն ամրցումից հետո նախապատրաստում են, ավելի ուժեղանում են, ավելի դեպի միջազգային մրցաշար են դուրս գալու, որակավորում են ստանում, եւ ամենակարևորը իհարկե սառնասիրտ անցկացումը։ Մրցավար պետք է լինի սառնասիրտ, երկու կողմին ընդունի, ոնց որ չի ճանաչում, մենամարտ է վարում եւ այդ մենամարտը գաղթի այն մարզիկը, ով որ լավն է։ Թափանցիկ պետք է նայել մրցումներին։ Լավ, ես այս բան ձեր թույլտվությամբ ուզում եմ նաև ողջունել բոլոր այն մարզիկներին, մարզիչներին, սենսեյ, սեմպայներ, ովքեր որ ընդգրկված են Դուքենդո ֆեդերացիային, հարգանքներս ուզում եմ հղել Դուքենդո ֆեդերացիայի միջազգային ֆեդերացիայի նախագահ Գոռ Վարդանյանին, նա տվյալ պայն Միացյալ Նահանգներում շուտով կվերադառնա եւ արդեն հաշվետվություն նրան կներկայացնենք մեր գործերի մասին եւ իհարկե հարգանքներս Հայաստանի Հանրապետության Դուքենդո ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյան եւ բոլոր փոխնախագահներին։ Ինձ հետաքրքիր է, պարոն Գևորգյան, եթե հրավերք լինի, երեխաները համոզված եմ շատեր ովքեր որ արդեն Հայաստանի չեմպիոններ են, հրավերք են ունենում արտերկիր, թեկուզ ԱՊՀ։ Եթե կա, Սևանի բնակիչների մասն է խոսքս հիմնականում, ինչպես են վերաբերվում այդ փաստին, նեղվում են ֆինանսը բնականաբար, թե ունենք մարդիկ, ովքեր որ բարերարի ձևով իրենց գործը կատարում են։ Բնականում նեղվում են ժողովուրդը, որովհետև Սևանում այդքան բարերարներ քիչ կա, բայց ամենայն դեպս ունենք բարի մարդիկ, որոնք եւ հովանավորում են, բնական է հեռու արտերկրներ հնարավոր չի, բայց Ռուսաստան գոնե լինում են։ Գոնե մարդիկ օգնում են։ Ընդհանրապես ես ունեմ ինձ հարազատ մարդ, որը միշտ իմ կողքին իմ հովանավորը, դա Դավիթ Դավթյանն է, Հայ-Ռուս գազի տնօրենը։ Բնական է մենք պարապում ենք ՆԳ բաժնում, որը ՆԳ բաժնի պետ պարոն Գալստյանը Սամվել եւ նախարարը նույնպես տեղյակի է մեզ աջակցում է ՆԳ բաժնի պարոն Ալեքս Սարգսյանը։ Մենք նույնպես աջակցություն ունենք քաղաքապետի կողմից Գևորգ Մալխասյանը, որը նույնպես ամեն հարցում դիմելիս Սևանի քաղաքապետի մասնակցում։ Այո, շատ բարի հարգանքներս նաև Սևանի քաղաքապետին, որովհետև այդ օրով Սևանում գտնվել բոլոր կողմերից փակ էր եւ ընդամենը մի քանի մետր այն կողմ պարոն Մեդվեդևը, պարոն Սարգսյանի հետ վայելում էին Կապուտաչիա Սևանը, այդ օրերին իսկապես դժվար ընդհանրապես քաղաքում ման գալը։ Կարողացան օգնել մեզ շատ, որ մենք ժամանակին լինենք այնտեղ, պատրաստվենք առավոտյան շատ շուտ, որովհետեւ ճանապարհները փակ էր հետո եւ կարողացանք մրցումը իրականացնել։ Եվ ես կուզենայի շնորհակալություն հայտնեինք այն տարածքը, այն պլաժը, որը մեզ տրամադրեցին, որը ինչպես էր կոչվում, դու ավելի լավ Վիարդոն, այո, որը տնօրենությունը կարողացավ աջակցել ամեն ինչով, որովհետև մեր ծնողները դրանից հետո ուղղակի մի 4-5 ժամ բիսեդկաներում նստեցին, քեֆ արեցին, ափ ամբողջովին գրավել։ Ափ ամբողջովին մոտավորապես 60 բիսեդկաներ տղաները տրամադրեցին եւ տարածքը մի ամբողջ օր։
Շատ շնորհակալություն ենք հայտնում նաև նրանց, որ աջակցեցին մեզ։ Լավ, ավելի լավ է ասում են մեկ անգամ տեսնել, քան 1000 անգամ լսել ձեր թույլտվությամբ։ Ես առաջարկում եմ դիտենք այն տեսանյութը, որ ընդամենը 2 օր առաջ ենք նկարահանել, արդեն պարզ է, Սևանի բաց առաջնություն, կենտրոն մասնաճյուղի, Սևան եւ Ստեփանավան մասնաճյուղերի հետ համատեղ։ Դիտենք տեսանյութը, որից հետո արդեն վերադառնանք տաղավար, շարունակենք մեր զրույցը։ 2010 թվականի օգոստոսի 21 մենք գտնվում ենք Կապուտաչիա Սևանում եւ ընդամենը մի քանի րոպեից այստեղ մեկնարկելու է Հայաստանի Հանրապետության Դուքենդո Ֆեդերացիայի կենտրոն մասնաճյուղի կողմից կազմակերպված հերթական բաց առաջնությունը եւ այսպես ընդամենը մի քանի րոպեից այստեղ կմեկնարկի Դուքենդո Ֆեդերացիայի կենտրոն մասնաճյուղի եւ Սևանի եւ Ստեփանավանի մասնաճյուղերի հետ համատեղ Սևանի բաց առաջնություն։ Իսկ թե ովքեր, ինչ տարիքային սահմանափակում եւ ընդհանրապես ինչպիսի հաղթանակներ, այս բոլոր հարցերի պատասխանները կստանաք, եթե մնաք ընդամենը մեզ հետ։ Սիրով ներկայացնեմ Դուքենդո Ֆեդերացիայի կենտրոն մասնաճյուղի մարզիչ եւ տվյալ պայն արդեն բաց առաջնության կազմակերպիչներից մեկն է իմ կողքին կանգնած Դավիթ Հովհաննիսյանը։ Սիրով մի քանի պատասխան լսեմ նրանից։ Դավիթ ջան, քանի օրում եք կազմակերպել բաց առաջնությունը։ Մոտավորապես 10 օրում կազմակերպեցինք։ Եվ տարիքային է երեխաների։ Մասնակցում են 100% առանց բոլոր խմբերից մասնակցեցին։ Հիմա եկել ենք մրցմանը մասնակցելու ենք, լավ ժամանակ ենք անցկացնելու, հանգստանալու ենք, գնանք Երևան։